FM 106 եւ 5 հաջակհականությամբ դուք լսում եք Տիրան Լոգմագիոզյանի հեղինակային Կիսալուստի Մարիամուտը հաղորդաշարը։ Բարև ձեզ։ Ես Կարինգ Զաքարյանն եմ։ Այս անգամ Թուրքագետ Պարոն Լոգմագիոզյանի հետ մենք խոսելու ենք Էրդողանի ներկայացած քուսակության մասին, շարունակում ենք մեր տեսաձայնտուն ողել Թուրքիայի ներքաղաքական կյանքը, մասնավորապես ընդրումները եւ այդ համատեքստում այսօր խոսելու ենք արթարություն եւ զարգացում քուսակության մասին եւ հասկանալու ենք Այդ թե քուսակցիոնը արթարության եւ զարգացման մասին է ինչը որ ներկաստում է Էրդողանը որտեղ է այդտեղ արթարությունը որտեղ է զարգացումը ինչ ինչ փուլերով է անցել այդ քուսակցիոնը ոչ միայն 아이սքեթին հասնելը իսկ ընտրությունները երկրորդ ընտրությունների երկրորդ փուլը սարերի յետևում չէ ինչպես ասում են մայիսի 28-ին երկրորդ փուլն է տեղի ունենալու որտեղ հավանաբար ըստ պարոն Լոգմագյոզյանի Էրդողանը հաղթելու է Ե আরգմենգը, մենք այսօր խոսելու ենք ոչ միայն Էրդոանի դուսաքցության մասին, այլ նաև Քլեշտարովդի դուսաքցության մասին, ժողովրդահանրապետական դուսաքցությունը, թե ինչպես որ երևում է այս ամեն ինչից, այսօր Թուրքիայի քաղաքական դաշտում հիմնական երկու հյուր Ախոյաններ կան երկու դուսաքցություն, Էրդոանի դուսաքցությունը եւ Քլեշտարովդի դուսաքցությունը եւ երկու լիդեր է, այսպես ասած։ Եվ ավելի շատ ես ուզում եմ կենտրոնանամ այն բանի վրա որ օրինակ Ժողովրդիալ Քաղաքական Կուսակցության Քլիչարովի Կուսակցության ժամանակաշրջանը ինչեր կա դարvez եւ Էրդոանի Կուսակցության ժամանակ ինչեր կա դարvez Թուրքիայում դրանց պլուսները մինուսները եւ այն մեջտեղ դնենք եւ տեսնենք որովհետեւ արդեն غان ձայններ որոնք միտեսակ հանդիմանում են գուցե նաև ես եկամ այդ հանդիմանվողների մեջ այն մարդկանց որ այ այն ամենայնիվ խողարկված կամ բացահայտ կարծես թե Էրդուանի գովքն են անում կամ Էրդուանի գուսակցությանը եւ ա, անգամ մարտիկ կամ որ նշում են թե մենք դեր խոսելու ենք դրամասին եւ այլն դե ես ուզում եմ առաջանցնեմ ես նախորոք խոսեմ այդ ամենիջի մասին որպես այդ երգրի եւ քաղաքացի եւ այնտեղ ձնված մեծածած մարդ ոչ թե դուրսից եկած եւ այս այս կամ այն միջոցներով դարբեր տեսակետով ասենք 1 դրուցելով մի մի հատ գիրդ կարտալով դերդ կարտալով չեմ լսել չեմ դեղյակ այդ ամեն ինչին ուզում եմ մի հատ այդ ամեն ինչը մեշտեր դնե ոչ թե լսելեք այլ տեսել տեսել ապրել ապրել նայե այո ինչեւ հաղորդումը դուք դեղին ցույցակ ինֆուստացիա որոնը ես հասցրեցի տեսնել Ա, հիմա կխնդրեմ բաքին բաներ կան այնտեղ ես դրա համար մի այդ sense ցանկ պատրաստեցի որտեղ ինչպես անցած անգամ ասել ենք ժողովրդական pedagogan գուսակցությունը նոր չէ երդուանի գուսակցությունը ավելի նոր գուսակցություն է ինչպես գիտեք իսկ նա նոր չէ ընդհանրապես Թուրքիայում ստեղծված առաջի Ելանջան մանակ միակ կուսակցությունը Աթաթürքի կողմից եւ խոսեցինք դրա մասին որ առաջի անդամները եղել էին երիտ Թուրքերը եւ երիտ Թուրքերի բaraglukhները եւ Թուրքիայում իմաց զուգահեռ լավ գիտե տ այ այդ երիտ Թուրքական անուն ջիղը ամինչեւ այսօր է շարունակում այդ կուսակցությունը եթե Ժողովրդի կամ արթարություն եւ զարգացում կուսակցության մասին չիք լսել Իթիհադ վետերակի երիտ Թուրքերի մասին ով չի լսել ասեք դա դրա համար այո ինստոմը ամեն մեհայը լսել է դրա համար ես բացադրություն չեմ ելու։ Այստեղ օրինակ ցանգավորել եմ ես ես թե Թուրքիայի បាត់մության, այսինքն հարաբեդական Թուրքիայի បាត់մության մեջ, այստեղ ազիվ 100 դարবা մեջ ինչեր են կատարվել։ Փոկրամաստությունների նկատմամբ, ալևիների նկատմամբ, քրդերի նկատմամբ եւ այլն-այլն, այսինքն բոլոր նրանք, որոնք թուրք եւ սյուննի Չեն։ Է, թերަންց համար միշտ ցանկը դժվար է այդ երգում, դրա համար էլ Աթաթյուրքը ասել է Երանի թուրքեմ ասողի նշանակում է վայնը ռան որ թուրքի ու ասում։ Դես է փոក្រամասությունների նկատմամբ 5 ը դարբեր ժամանակներում 5 հատ ասենք փոգրոմներ եւ այլն կազմակերվել է հույների դեմ, այսինքն հունաստանի քաղաքացիների հատկապես, որոնք նաև գային Թուրքիայում, 3 անգամ։ Դերսիմինի գդամը 2, քրդերի դեմ 18։ Եվ այլն, ալևիների դեմ 8-ը, կոդորացներ, փոգրոմներ եւ այլն այստեղ իարք է 15 եւ այլն չեմ աշվում ես։ Սա Հանրապետության ստեղծման օրվանից հետո, այսինքն 1923 թվականից հետո, ասեն 22, 21, 19 եւ այն նրանք էլ կան։ Զարեն դրանք հաշվի չեմ առել ես, միայն 1923 թվականից հետո, ոչ թե այսօր գադարված բաները։ Այսքան եւ սրանք հիմնականում եը ժողովրդանաբեդոգան գուսակցության իշխանության դարիներեն։ Դե իհարկե պետք է ընդունենք, որ նախ սկսվում միայն մի գուսակցություն ղար եւ իր ժամանակ շառնա ինքնը ռեկավարում։ Ժողովրդանաբեդականը հայերեն։ Իհարկե, սկսվում սկսվում ոչ որ բազմագուսակցության անցան, սակայն ղայում են Ինչ էл որ կա դարվել է Թուրքիայում, միջ ժողովրդահանրապետական գուսակցության իշխանության եղած ժամանակ կամ ինչ-որ մի ուրիշ գուսակցության հետ կոալիցիա ունեցած ժամանակ է դարվել։ Համարի արանց բաժարությունը մի է մի բաժարություն գա, ցանկայն դա էլ կդարվեց, հենց այդ գո, գուսակցության այն ժամանակվա ռեժիմը, Իսմետ Ինենու միջոցով այ իշխանության եկած մյուս կուսակցության դեմ դա այն դեմոկրատ պարտին է որի մասին ես խոսեցի ասացի որ վարչապետը գախան հանեցին եւ այլ այ այդ դեպքն է այդ կուսակցությունն է իր դեմ բայց իսմետ իննուի կողմից ողդրացված դեպք է դեսեք ես կարող եմ նաեւ ցույց տամ այսենց غان այսենց գեդերով այսանց նոշվաց այդ կուսակցության ռեգավարման դարիները եւ բանը նայած թե որ վարչապետը իշխանության այդ գուսակցության ռեգավարներ եւ իշխանությաններ եւ դես է դեղինով ես դեղինը երեւի հերվից լավ չի երևա բայց դեղինը գերեւա դեղինում եմ ները այդ դեղեր հիմա ը դեր քելչդար օղլույի դեր գեվարատ կուսակցության մասին եմ խոսում դեր քելչդար օղլույի դեր գեվարատ կուսակցության մասին եմ խոսում հիմնականում ինչպես ասեցի 18 հագակրդական գործողություն որոնց մեծ մասը գոչվում աբստամբություն բայց մարդիկ այնպես չէ որ ասենք գյուղացին մի օրэл որոշում է դե լավ այսօր են մի հատ աբստամբ են դեն չէ Բարնոք Խաչեոսյան, ես պարտավոր եմ հիշեցնել անցած անգամ այն էկրանին, ան որ որի մոտ որ ու դուք նստած եք, մեզ ցույց տվեցին քարտեզը, որտեղ արկա պակերը դուք բացատրեցի, ուրեմն ընտրությունների պակերը բացատրեցի հակակրդական Էրդողանի հակակրդական գործունեության, այսինքն մեծ մասը այն շրջանների, որոնք որ Էրդողանին դեմ են քվեարկել, հակակրդական <եժ> Ա... ուրեմն գործունեության պատճառով էր եւ այնտեղ քրդեր էին ապրում դինականում այսինքն ստացվում է որ նրանք իրենց ծայնը տվել են մեկ այլ հակաքրդի շատ ջիշտ կողմնորոշում է այտայես իմ խոսքսը դրա մասին է այսինքն այսօր ցույց եմ տրվում թե Էրդուանը սադանան է շատ վատ է չգիտեմ այո չեմ ասում Էրդուանը Ռեշտագի են տակարակը ռեշե ռեշտագջի ռեշե սակայն բագաժ չնայե Kılıçtaroğlu'yu kusakçutyunu. Hem Kılıçtaroğlu ister baboçunban çengk tezeli argi vor otov na yerpik işqanutan çeregeyan minçev esor. Yergal zamanak kani tariya arten ait kusakçutyana khagahne, bats Kılıçtaroğlun varçabeq chi yegel kam aisor nahaga. Ait patçorov Kılıçtaroğlun minçev esor der makur e, zagan ir kusakçutyuna երկուսացության ժամանակ գտարվածները երբ էردوանը այս 20 տարվա մեջ չկատարեց էردوանը շատ մեծ բաներ կատարել է ես զայն է քլեչին տալիս քլեչի դարողը դա էի որովհետև ես անցած անգամ բացադրել էի ի՞նչու են ձայնը քլեչին տալիս ի՞նչն է դա այն դա էի որովհետև ես անցած անգամ բացադրել էի ի՞նչն այսինքն որ այդ ցուցակցությունը եը երիտ турկական, իտալական, այսինքն ֆաշիստական այդ ջիղը ունի, լավ, այնուամենայնիվ իրեն հաջող հինք հաջող, հաջողացրել է, որ այս տարիների 80-ական տարիների ընթացքում ինքը իրեն ժողովրդի ներկայացնի որպես սոցիալիստ։ Ինք այս հոսակցությունը նաեւ սոցիալիստ ինտերնացիոնալի անդամ է։ ը և շատ մարդիկ, ժողովուրդի մեծ մասը նաև գունե է տալիս այդ կուտը։ Ինչև այսօր էլ են կու այդ կու գուլտալես։ Եվ քանի որ այսօր հենց Էրդոանն է իշխանության, եւ մյուս կուսակցությունը sense ձերկերը զալած բարինը նստած է, իհարկե, որտեւ իշխանություն ճունի, այսօր ամբողջ ժող ժողովուրդը դեսնում է որ Էրդոանն է վադը։ Հա։ mm Բայց -hmm. ինչ վադություն կա դարվում է Erdogan itse գալիս այդպես է մտածում դրա համար էլ այսօր Erdogan-ի դեմ են խոսում սակայն եթե այս ցանգը այդ ժողովրդի արճիվը դնեմ թե ասեմ լավ Այսինքն ոչ թե օդարներին, այլ հենց Թուրքիո քաղաքացիներին։ Քիչ թե շատ բաթմուտյունից տեղյակ եք դուք արդյոք։ Գիտեք այս բաները լսել եք։ Հա, քիչ թե շատ լսել են։ Բայց ի՞նչ եք ասելու։ Բա այս քուսակցությունը, որին դուք ընդրում եք, որին կոմնագից է, հատկապես փոկրամաստությունների իմ խոսքս։ Դե ասեք նորից եմ ասում, հнцаդ անգամ եմ թեթև զրա մասին խոսել եի, նորից եմ խոսում փոկրամաստությունների։ Դուք այդ գուսակցության քլեստարոլի գուսակցության ժամանակ ինչ լավ բան տեսել եք մի հատ մի հատ նմուշի համար լավ բան տեսել եք չկա էպմսի բան բայց ват բան ես հիմա գարամ շարեմ ձեզ մի այն փոկրամաստությունների հետ կապված ես հիմա ասեմ քրդերի քրդերը դժվար թե մեզ լսեն քրդերի մասին չենք խոսում դե քրդերին ասում եմ 18 ամստամբոտյուն 18 կոդորած քրդերի դա այն Թուրքիայում ապրող քրդերը դուlt տվեք ասեմ ի միջելնոց ներություն պեկակայի դեպքերի մասին չեմ խոսում դա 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 չկա այս թанգի մեջը պեկակայի հետ կապված այդ մի քանի տասնյակ տարի շարունակվող այդ բայքարը եւ այլ որ 30000 մարդ մահացավ դրամացին դե չեմ խոսում այսինքն եթույլ տվեք ասել իմի բերենքա քլեջտարող լույս ներկայացրած կուսակցությունը ապակաս հակակրդամ է չէ քան ուրեմն Էրդողանի ներկայացրած արթարություն եւ զարգացում կուսակցությունը որի մասին դեռ չեք խոսել նոր բիդի գասեի ավելն է գասեի ավելն է Ուրեմն դես էք միայն փոկրամասությունների նկատմամբ, ըհնա 44 թվականին Թրակիայի փոգրոմներ կատարվել էին նրանք հռյաների նկատմամբ։ Հետո 42 թվականին Դەسը դարերի վերնը շատ է դակիրնի միջալնոց 42 թվականին 20 դասակարգ զինվորագրություն կա դարվեց եւ բոլոր բոկրամաստություննե հայրը հույները եւ որրիաները զինվորագրվեցին 20 դասակարգ այսինքն 20 տարեկանից ոչ 40 տարեկան նաեւ նույն մարդիկ որոնք նոր եկ վերադարձին օրինակ իմ որի ղպերս իր ծառայությունը արել վերադարձել էր 1-2 ամիս հետո այս օրենք են հանում եւ այդ խեղճու նորից է գնում զինվոր նորից մի քանի տարի զի, զինվորություն է անում իմիջայլոց այն ժամանակ զինվորությունը մեր այսօրվա նման մի տարի երկու տարի եւ այնջեն իմ հայրս 3 տարի է ծառայած այնél վերադարձի հույս ցունենալով եւ կվերադառնա եւ կամ կվերադառնա եւ այդպես էլ իրեն ասել են հայրս պատմում է ֆինանջ ժամանակ։ Հետո ունեն որության դուրկը, որը 42 թվականին է լիգա դարձեց, ելին այս բոլոր այս հսկսակցության ժամանակաշրջանը եւ միջվածը ամբողջ ոգրամասություններին سنանցնելու, վերջացնելու, զրոյի հասցնելու հիմնականում այդպես է եղավ եւ այն քրիստոնյաները կամ ոգրամասությունները, որոնք այսօր քիչ թե շատ բող ու նեն հառուս տեմպով դիտรัծած են զրոյից սկսած մարտիկ են այսինքն ամբողջ ծրամասությունները իչան զրոյի այնտեղից զրոից նորից էս 20 իհարկե այս չէր դա եւ շատ մարտիկ էլ կյանքով վճարեց Աթաթուրքի կառավարման տարիների մասին խոսքը։ Սա ոչ սա Աթաթուրքից հետո է 42 թվականին օրվեցիցը դու այն ժամանակ ռեկավարը ռիֆիքսայդամներ վարչապետը zagayn ismet ineni ժամանակներներ ismet ineni բաններ ազգային շեֆին ընդունու եւ 55 թվականին 6 սեպտեմբերի ծրագրը իսմետիոնի գործներ, սակայն արդեն իրենք չէին իշխանության, այլ այն միջսկսակցություններ, որը ըղեկավարին կախեցին դեթը, սա մի ծրագիր հիմնականում հույների նկատմամբ, սակայն հայերին էլ բանարեցին, մարդ կան սپانեցին, բրնաբարեցին, խանութները հիմնականում ջարդ ու փշուր արեցին, դները մտան ջարդ ու փշուր արեցին Եվանևան։ Հետո նաև Ejevit <afraid> zamanak 74 թվականին դեպի այդ արդենինչ է 74 թվականին եւ այն էջևիտն է որ իրեն շատ սոցիալիստ էր ծույց տալիս եւ այսօր էլ եթե Թուրքիայում հասարակ թուրք մարդ ու հետ խոսեք ինքը կասի ջո էջևիտը ժողովրդի մարդն է էջևիտը սոցիալիստներ եւ այլն իսկ էջևիտի ժամանակ 31-ը beyanname gochvatban ner, aisinkən ait tvaganin mer phokramasnakan galvatsnerin ban aretsin, gravetsin եւ mets galvatsner vertsretsin u mer dzerkits durs ega։ Իմիջիայլոց, իհարկե կան նաեւ ուրիշ բաներ։ Ես խոսում եմ միայն հիմնական մեծ կորձերի մասին։ Օրինակ հենց ejabit-ի ժամանակ Դե Ստամբոլի Ոսկուշուգան հիմնականում այն ժամանակները հայերի ձեռնավ Ոսկերիչը հայեր։ Այսինքն եթե Ոսկերիչը ունի հայ, դա գալում է մի քիչ բաներ եկան, ասորիներ եկան, բանից Մարդինից եւ այլն, դրանից էլի արգե նաեւ խարտախություն մտավ այդ գործերի մեջը, որովդ իրենք այդ դարաշրջանում սովոր էին։ Էջևիտը ամեն ինչ արեց, այս ժողովուրդավար Էջևիտը, ժողովուրտական Էջևիտը, սոցիալիստ Էջևիտը ամեն ինչ արեց հայկական և դարբեր բաներած շուկայում ոսկերիչներին սնանցնել ու դժվարացնել ու այլն ոսկու արքովաճարքը արքի լեց դժվարացրեց ստուգումներ արեցին հիմնականում հայերին իարգե ոչ թե турկերեն հիմնականում հայերին եւ այսինքն դրանց մասին ես դեռ չեմ այստեղ արྩնակրել դեռ չեմ խոսում առանձ դրա հետո հույների դեմ 64 տվական են օրինակ գային Երբ որ Թուրքիա Հանրապետությունը ստեղծվեց, ազատ թողեցին հույներին ասացին, ով ու ուզում է Հունաստանի կա, քաղաքացի կարող է մնալ, ով ու ուզում է գանցնի Թուրքիո քաղաքացիություն։ Դե դրանмар հույն, հույները մի մասը հունական քաղաքացիություն մնացին, այնտեղ ապրում էին։ Եվ <li>կը ընդանիկներ գային, որ ասենք ինը Թուրքիո քաղաքացի է մարդ հունաստանի քաղաքացի, խնդիր չկա։ Իսկ 64 թվականին մի օրենք անեցին, ան� բոլոր հունաաբադակ հույներին վտարեցին Եգիպտից։ Ես Իրանից իրարքի ամբողջ ընտանիքը գնաց, անկամ եթե մնացածը ու նավադակ չէին։ Եվ գիտեք ինչպես է պատահել, այդ մարդիկ հարուներով տարի այնտեղ աբրած մարդիկ էին՝ դուն, դեղ, աշխատանք, ասենք, գալվաց, սալվարստություն, ամեն մեկին իրավունք տվին՝ մի և, մի ջամբրուկ 20 կգ և 20 դոլար։ Աйքան կարող էին տանեին։ Սա մասին առանձին հաղորդում ունենք նույն վերնագրով ի միջալույց։ 390 $ այո հետո Գիբրոսի դեպքերը առաջի Գիբրոսի արྩագումը 74-ին երկրորդ Գիբրոսի արྩագումը եւ այլն հետո դերսի մի կոդորացները առաջի կոդորաց երկրորդ կոդորաց 37 եւ 38 թվականերին քրտերի մասին խոսեցինք արդեն 18 անգամ հետո ալիվիների նկատմամբ հաթո Իմիջայլոց մինչև 95 թվականը վերջինը սկսած 1921-ին առաջինը մինչև 95 թվական այն է Իստամբուլում։ Գոտորացներ, Ալիևյան թղամասերը հարցակց էին գոտորեցինիկը մարտահարավ Սիվասում մարտքած վառեցին ամբողջ յուրանոցը վարեցին երբ որ ժոով էին անում բանը 올իվիները, չորումն գոդորած, մարաշում գոդորած, սիվասի, 70 տվականի գոդորված, մալատիայի գոդորացե տոնածուտին եւ այլն եւ այն մեկալ դրանից դառա 38 128, 1, 21 21 եւ այն եւ այլն դրանք ավելի հին ժամանակներում։ Դես էկ դեռ այդ կապված ես մի մի բան եմ ուզում այստեղ ավելացնեմ։ Ալի Նեսինի խոսքը նշանավոր գրող Ազիզ Նեսինի դղան ինքը մտավորական է այս մարտ այս ընդրութուններից հետո շատ խելոք խոսքացել 80 տարի շարունակ այս ժողովրդին ինչեր պետք է արած լինենք որ 20 տարվա իշխանության այդ մաշվածության դանդեսական կրիզիսի եւ երկրաշարժին հանդերձ առաջի Է, դուրով մենք չկարողացանք հաղթանակ տարել, ասում եմ, մեկ էլ քիլ կունեցողներ մի քիչ են այս տեսակետից ող մտածեն ասում եմ։ Այս սա փաստում է իմ խոսքերս։ Այս բոլորը քրեչի դարող լույի ներկայացած ժորթա հանապետական կուսակցության առաջարձման տարիների մասին է, որը ոչ պակաս հակակրդական է եղել, որքան Էրդողանի ներկայացած արթարություն եւ զարգացումը, քանի որ հաղորդման երկրորդ Տերևս վերջին հատվածին ենք մտածել կխնդրեմ ներկայացնել արթարություն եւ զարգացում գուսակցությունը։ Ինչ տարբերություն ունի քլեճի դարողույն ներկայացրած գուսակցությունը։ Հիմե Էրդուանը որ իշխանտյան է գավ 2023 թվականին, բանը վարչապետ դարձա։ Ե ու հենց 2003 թվականին, հետո 2008 թվականին հավի լավացրեց այդ օրենքը, օրենքան է որ այն Ժողովրդան բանը Գանգուսակցյան ժամանակ ու ոգրամասությունների ձեր ձերից խլված կալվածները վերադարձվեն ոգրամասություններին։ Ինչ-ի այդքան հեշտ գործ չէ, որովհետև մի մասը, այսինքն, վաջարվելեր կամ ուրիշ մարդկանցը առանցել եւ այն եւ այլն, բայց ինչ որ եւ նաեւ մեզ ժամանակ տվեն, ասենք 6 ամիս, ժամկետ դիմեք Իսկ այնտեղ հենց ասենք հույների բաներ մասին ես չեմ խոսում, հենց միան հայերի մասին եմ խոսում։ Ոն հայ ə, ասենք եղեցիների ռեգա վարներ եւ այլն, թերացան այնտեղ կամ բախեցան ասենք լինի ինչի՞ս է պետք, թող այդ կալվածներն էլ գնա, ես իմ գլխոց ցավածն եմ եւ այլն, չդիմեցին, ժամանակին չդիմեցին ու շատացած դիմեցին Եվայլնան դրանից մենք շատ բան գործեցինք բայց այնու ամենայնիվ կառավարությունը Էրդոանի այն ժամանակ նման բան արեց եւ հետո մտածենք որ 2014 թվականին Էրդոանը մի տեսակ, ես դրա մասին ասել եմ, էլի, մի տեսակ այսպես կես բերան որ ասում են նյարդություն խնդրեց հայերից շատ բան տան հետ կապված։ Իհազգեցի աստամբանյում բանը շատ դա գործ է։ Իքսաներո դարի սկզբներին այդ պայմանների մեջ իր կյանքը կորցած մեր հայերի, այ իեղբայրների խաղութիամիջ ննչելնին ցանցանում ենք եւ ցավակցություն ենք այտնում իրենց thorns-երին եւ այն եւ այնտեղ մի ավելի երկար բաներ էլ կարի իհարկե։ Սակայն այնուամենայնիվ սա մի կայծ է։ Մի փոքր մի բաներ, որը, որը ինչեւ այդ վոչ մի կարաբարությունից մենք չտեսանք հատկապես ժողովրդահանաբեդական գուսակցությունից մենք ժողովրդականաբեդական գուսակցությունից գուսակցությունից ճիշտ ագարակ մոդեցումը տեսանք այդ կան դարի 70-ի դարի ժողովրդահանաբեդական գուսակցությունից ճիշտ ագարակ հագահայական ֆաշիստական մոդեցում դեսանք եւ այսօր մեր հայ համայնքը մեծ մասամ կարելի ասել գոնե մի երկու երրորդը գնում է այսօր այդ քուսակցության համար քվե արգումենտ որովհետև Էրդուանը վադ է այո իար կերդուանը վադ է բայց mm -hmm. այստեղ պետք է մենք հասկանանք սովորենք այդ բանը ում համար վադ է Էրդուանը Էրդուանը քրդերի համար վադ է կարող է երգրի համար վադ է եւ այլն sակայն հայ համայնքի համար վադ չի լ Էրդուանը ես կասեի ճիշտ է կարակը այ իր առաջին ռեկովարման շրջանում օրինակ հենց քաղաքաբետ եղած ժամանակ ձեր խոսքը վադ են megenabանելու ասելու են թող թող բոլորի հետ ես կհամդրաստեմ դեմ արդեմ ես այսպես խոսելու ես Պաստեր եմ նարգայվում, սրանք պաստեր են։ Ես չեմ հնարում կամ ինչ որ մեگی սրանա նրա ասած բաներ չեմ ասում։ Դուք այնտեղ ապրել եք ինչպես ասում եմ։ Պաստեր, ծա պաստեր, որ Էրդուանի առաջի իշխանության առաջի ժամանակներում շատ լավ էր պայմանները։ Եվ ոչ մի անգամես անգամ կրդերի էի։ Կրտական 가рун էրն գոչում։ Data 14-15 թվականներն է ասում, թե վարչապետության տարին է։ Այո, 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 այդ այո, վարչապետության եւ բան են, առ նախագահության ժամանակները, բայց ոչ մինչեւ այդ բանի այդ ֆեդուլակյուլենի այդ խնդրեմի առացանալը, այդ ժամանակաշրջանի մասն է։ Մեր եգիղացիները նա է սկսեց օկնություն տալ հա mm -hmm. ի այդպիսի բանկ չեն չեն դەسեն մենք օրինակ mm -hmm. մեր այսպիսի բանկա որ օրենքով սահմանված է որ և, գրոնական հաստատությունների Լուիցի Ջուրի եւ Աիլեն փողը ծրի պետք է լինի, բայց 70% օրտանը բետանցացք տանջան, ոչ մի տենց բան չեր լինում, mm -hmm. իսկ Էրդոանը այդ բանը արեց, ասեց որ այո այ այստեղ չի գրված թե միայն մուսուլմանների համար է, նաեւ քրիստոսյաների համար եւ տենց արեց։ Հետո մեր եկեղեցիների բակերը բարելավեցին, ճանապարները սարքեցին, բատերը սարքեցին, նա աթորներների նստարաններ ասում են ինչ կարիկոն է գեվայն եւ ինչած այսօր էլ ես մեր ճերմերս abril-ի երկրորդ կիսամյակում այնտեղ է եւ այն օրինակ ռումելի հիсар թաղամասի Եգեացու բաններ դոնակատարություններ թաղի հետ ես շատ մոտ եմ ու լիքը անկերներ ունեմ գնացի ես այնտեղ եւ դեսա որ գիտեք ինչ էին արեն քաղաքապետարանը իհարկե սա բետկե հոսել որ իհարկե ընդունել որ այսօր քաղաքապետարանը Էրդուանի չի պատկանում ստամբոլի քաղաքապետարանը սակայն այն այնուամենայնիվ քրիստոնյաների նկատմամբ այդ վերաբերմունքը սկսեց Էրդոանի ժամանակաշրջանից եւ այո ժողովրդական աբեդագանի քաղաքապետարանը այսօր շահառնագոմ է այսինքն վրանները ինձերել որ եթե արև լինի կարող եք բացեք դադարադակը նստեք եւ բարձում եւ այլն բայց այդ բաների հիմքը դրված Էրդոանի ժամանակ ո՞չ ինչու ինչ ինչեր շահումնա դրանից հայ համանքի զայները նոր գտելն է սակայն քաղաքականություն երտա սա ես կանի միշտ գրկնել եմ սա հետո լավ քրենիկ քաղաքականություն Եկեք Ինքոֆետուլահ Գյուլենի մարտներ իր քաղաքականությունները առաջանում այո ER եւ քաղաքականությունները առաջանում այո դա Գյուլենի քաղաքականություններ Հանգատարող այնուամենայնիվ Էրդուանը Էրդուանը այդ իրենց մարտներն ունի չէ Էրդուաններ իրենց ունեն Հակայ մի բան ասեմ այդ շրջանը ավարտվելուց է դոեֆի Ֆետուլաքյուլենի Գյուլենի այդպես շատ հայասեր այսօր չէ այլևս բայց հայադյացել չի։ Ինչպես ժողովրդահանաբեդական գուսակցությունը միշտ եղել է իր բադմուտյան ամբողջ ընթացքում, ինչպես որ դեսակ էստեղ, այս ցանգի մեջը։ Այո, չէ։ Դեսեք, այս մարդը այսօր մեզ վնաս չի տալիս։ Հա։ Մեզ օգու չի տալիս, այlever's։ Սակայն մեզ վնաս էլ չի տալիս, դա է խնդիրը։ Հա քրդերին դալիս է։ Այո։ Քրդերի դեմ աշխատում է սակայն հայերի դեմ չի աշխատում ընդհանրապես եթե իր հետ ասենք Իվ, խոսող մի քիչ իրան գովերկոր եւ այլ մարտինի ինչպես որ շիրին օղլուն գա արդեն ճանաչում է ամբողջ հայանրությունը ինչպես որ մեր բադիրիարքն է շատ նավարաբերությունները այլ, այլ, եւ այլն շատ նավարաբերություններ ունենում եւ ԵՒ, նորից եմ գրկնում։ Մենք իրենից երբեք հայ ամայինքը երբեք վնաս չի դեսել, նորի կարճ ասեմ ça, ամփոփեմ։ Սկսմական շրջանում օգուտ է դեսել, շատ օգուտ է դեսել, mm -hmm. եւ այսօր էլ վնաս չի դեսնում, եւ երբեք էլ վնաս չի դեսել հայ համայինքը։ Հա, այո։ Այստեղ Հայաստանի այդ կապված ինքը խիստ հակական տուն է ունեցել եւ այն նեանդաուրի շքանդեր։ Սակայն երգրի մեջ ինքը հայամանքի դեմ ովևէ բան չի առել, սակայն առերևույթ չի արել, թե առհասարակ։ ար ար Առհասարակ չի արել։ Առհասարակ ար չի արել։ Ընթագարակը այդ Գեզիի դեպքերի ժամանակ եւ Ստամբոլի Տաքսի մածբոսայքոմ ուզում էին ինչ որ բան գարուցեն, ժողովրդ ու դուրս էրཐապել եւ այլն, պայքար էր գնում եւ այլն, ընթագարակը հայ երդասարտությունը մասնակցեց Գեզիյոմ Էրդոանի դեմ եւ Էրդոանին դա դուր չեկավ, իհարկե, sagayn նորից բանչարեց, հա դուք հայը, հայերի նկատմամբ ոչ մի բան չարեց, sagayn ժողովթանապետական գուսացություն ամբողջ ը ռեգավարման ժամանակաշրջանում ճիշտ ակարակն է մենք միայն վնաս ենք տեսել թող մեկը վերգենա եւ մի հատ օկուդ ինձ ծույցտա որը մենք ունեցել ենք ժողովրդանաբédական գուսակցության իշխանական ժամանակաշրջանում ստիփաձ եմ այս հարցը հնչեցնել չնայած հաղորդումը ավարտվում է շատ կարճ խնդրում ձեր խոսքի տակում եմ որ որոշ փորձագետներ ճիշտ են որ Էրդողանը միանգամայն ձեռնդու տեխնացու է հայաստանի համար Չնայած որ մենք բանտել ենք, մեր անցած հաղորդանը որ կապչունի Էրդողան թեկըլիջ դարողլու կամ երրորդ չորրորդ հինգերորդ։ Դե, Հայաստան չասեցի ես։ Հայ համայնք ասեցի Թուրքիայի ներսի մասն եմ խոսում։ Բայց այդ հայ համայնքն է, որ 2/3-ով մինիմում կնում է, քվիարկում է Էրդոանի դեմ։ Հա, հիմա, բայց իմի մի բան ասեն։ Եթե Հայաստանի մասն ենք խոսում, վստահ եղեք որ ոչ քլիշտարոլի, ոչ Էրդուանի ժամանակ, ոչ մի բան չի փոխվելու Թուրքիա քաղաքականության մեջ, որովհետև դա բեդագան քաղաքականություն է։ Ես մի քանի անգամ գրկնել եմ դա, նորից եմ գրկնում։ Ասենք թե քլիշտարոլուն Շադեր Թանգանոմայաստանի այդ լավանար չի կարող չկարող։ Եվ ընդհանրապես կարող է քլիշտարոğlu-ի ժամանակ ավելի ված դառնա, որովհետև ինքը իրան պիտի փաստ է։ Հատկապես այն բան չարող, որ իրեն ամբաստանում ամպաս, ամպաստ, են հայ լինելու մեջ, իրեն ամբաստանում են ալևի լինելու մեջ, դալ ված բան է Թուրքիայի, ասենք, դեսագետով, դրա համար գուցե նաև ինքը իրան փաստելու կարիք ունենա։ Özal'nı, Özali nachtineri մեջ հայություն գար այդպես էր ընթումված։ Կան ուրիշ ուրիշներ են նայev։ Մեծ Սուր Յլմազը ամշինցիեր։ Զդարուն ամշինցի անխառն են él։ Հայր այսինքն, բայց մենք ոչ մեկի ժամանակ ոչ մի լավ բան չտեսանք։ Էրդուանից է լավ բան չենք տեսնի, քլեչտարոլուից է լավ բան լավ բան չենք տեսնի։ Այսինքն, քննիր Հայաստանը չէ։ Ո՞վ էլ գա ով էլ գնա Հայաստանի et հարաբերությունը Թուրքիայի նույնն է լինելու, այսինքն՝ վադը լինելու։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, դուք լսում եք Տիրան Լոկմագյոզյանի հեղինակային, Կիսալուսնի Մարիամ Մութ հաղորդաշարը, առաջին խոսափողի մոտ հեղինակներ, հա, երկրորդ խոսափողի մոտ Եսկարնիկ Զաքարյանը։ Հիշեցնեմ, որ այս թողարկմանը մենք խոսում էինք ըստեղյալի 28-ին Թուրքիայում երկրորդ բուլով կանալի կտրություններում Առաջին երկու ուժերի մասին, որոնք հավակնում են Թուրքիայի նախագահի պաշտոնին, առաջին արթարություն եւ զարգացում գուսակցությունն է, որը ներկայացնում է Էրդողանը, կառավարող նախագահը, ինչպես ասում են, եւ երկրորդ տեղում ժորթա հանրապետական գուսակցությունն է Քլեչեդարօղլուի գրխավորմամբ։ Կանդիպենք հաջորդ շաբաթ արդեն կվերլուցենք հավանաբար երկրորդ փուլի արդյունքները եւ կիմանանք թե ով է ընտրվել Թուրքիայի նախագահ։ Ստեացիոն